Բանկ, քանի որ բանկը գրավ չի վերցնում անասուն, անաստագոմեր, գրավ չի վերցնում, գրավ վերցնում է ջրովի վարելահողեր, որը այս գյուղը չունի, այս գյուղի վարչական տարածքի մեջ չի մտնում այդպիսի հողեր, այսինքն զուտ այդքանից ելնելով մենք կարող ենք նույնիսկ չգնալ բանկ, որովհետև պայմանները հենց սկզբից կտրուկ դրած է, որ մեր արդեն այցելությունը անիմաստ կլինի, քանի որ մեր անասունը, մեր անաստագոմը ոչ վարելահող է, ոչ նոր գյուղտեխնիկա է, իսկ ընդհանրապես գյուղտեխնիկան բացակայում է այս գյուղում։ Ամենազավեշտալին այն է, որ երբ համարում ես աղքատ, միանշանակ ըստ մարդկային մտածելակերպու այդ աղքատ համայնքը չդի ունենա ոչ մի նյութական պես մեծ ռեսուրսներ, որպեսզի գրավ դնի, իսկ այսօր մեր բանկերի պահանջները առելի գրավներ են, այսինքն գրավի գումարի ապահովությունը ավելի բարձր է 100-ից 30%-ը, այսինքն եթե 100%-ով դու ապահովագրում ես քո վերծված գրավը, ուրեմն այդ գրավի արժեքը 30%-ն է բանկը տալիս, գրավը ճիշտ չեն գնալու, գրավի գնահատման պրոցեսները շատ միատաժան պատմություն, այդ մասնագետը պետք է Երևանից յուրաքանչյուր մեկ կտոր հողը գնահատելու համար վճարես պետք է 15,000, նախնականի համար 5,000, հետո եթե գրավը անցավ 15,000, հետո ճամփուց արծներ դու տաս, դիմեր գլխով անցել է, ու կերտա մի քան օր, այսինքն եթե դու փորձես գրավ վերցնես ծրագրով, եթե ծրագիրը ներկայացնես որոշակի ժամկետների համար, գյուղատեսությունը սեղմված ժամկետներ ունի, ֆիքսված բնության կողմից, ոչ մարդկանց, բայց այս ժամկետի մեջ տեղավորես, եթե չես տեղավորվի, այլևս այդ վարկը, այդ միջոցը անհրաժեշտ չէ, որովհետև դու չես կարող կազմակերպել քո աշխատանքը, պաշտոնապես հայտարարում, ա այսօր ոչ ոք չի օգտվել մեր համայնքից, կոնկրետ այդ ծրագրով ոչ ոք չի օգտվել։